Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարցս ուղղված է ձեզ։ Ուրեմն վերջին շրջանում ընդդիմության կողմից տարբեր շահարկումներ կան, թե իբրև TRIP ծրագիրը չի իրագործում եւ ամերիկյան կողմը, այսպես ասած, հետ է կանգնել իր նախաձեռնությունից կամ իր նախկին պատրաստակամությունից եւ ավելին, նույնիսկ օտարալեզու մամուլում վերջին շրջանում հրապարակվում են ակնհայտորեն պատվիրված հոդվածներ, որոնք ընդդիմադիր շրջանակները փորձում են Հայաստանում եւս ակտիվորեն շրջանառել։ Պարոն վարչապետ, ուզում եմ տեղեկանալ, ինչպիսին է այս պահին Հայաստանի եւ ամերիկյան կողմի հարաբերությունները հենց այս հարցի շրջանակներում եւ ինչպիսին է ձեր տպավորությունը այս գործընթացի ընթացքի վերաբերյալ։ Տիկին Ղազարյան, շնորհակալ եմ հարցի համար, ի հեճուկս մեր մտահոգությունների եւ մտավախությունների մենք Ամերիկայի Միացյալ Նահանգներից ամենաբարձր մակարդակով, բարձրագույն մակարդակով ստացել ենք հավաստիացումներ, որ TRIP նախագիծը ինչպես եղել, այնպես էլ շարունակում է մնալ առաջնահերթություն Միացյալ Նահանգների համար եւ պիտի ասեմ, որ TRIP-ի հետ կապված process-ները ոչ միայն չեն դանդաղել, այլև արագացել են եւ երկու կողմերն էլ, թե Հայաստանի Հանրապետությունը, թե Միացյալ Նահանգները ցանկություն ունեն հնարավորինս ամենաարագ ժամկետներում դա իրականացնել։ Մենք կարող ենք ասել ավելին, որ նախորդ օրերին մենք քննարկել ենք մասնավորապես էլեկտրահաղորդման գծերի կառուցումը, շինարարական աշխատանքները նախատեսվածից ավելի շուտ իրականացնելու հնարավորությունը եւ ընդհանրապես ցանկացած բան, քանի որ process-ները հասունացած են, հասունանում են եւ անկասկած է թե Հայաստանի, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների մոտեցումը ծրագրի նկատմամբ որպես բացարձակ առաջնահերթություն, որովհետեւ առավել եւս հիմա մենք բոլորս կարող ենք պատկերացնել, թե դրա տնտեսական նշանակությունը ինչքան է մեծացել։ Եվ ես շատ ուրախ եմ այս արձանագրման համար, ուրախ եմ արձանագրել նաև, որ ծրագրերի հետ կապված նույնպիսի շահագրգռություն ունի նաև Ադրբեջանը, որովհետև երբ որ մենք Ադրբեջանի մասին խոսում ենք, շատերն ասում են Ադրբեջանը TRIP-ին է մասնակցելու, ոչ մենք պարզաբանում ենք, որ պարզապես TRIP-ը չի կարող մի փակ սահմանից գնալ հասնել մի փակ սահմանի։ Պետք է սահմանները բացվեն, որպեսզի երկու կողմից հաղորդակցություն լինի եւ ուրախությամբ ենք արձանագրում, որ նույնպիսի մոտեցում եւ շահագրգռություն ունի նաեւ Ադրբեջանը եւ Հայաստանի շահագրգռություններն էլ կարծում եմ ակնհայտ են։ Ուզում եմ ասել, որ ամենօրյա աշխատանք է իրականացում, ամենօրյա գործնականում ամենօրյա աշխատանք է իրականացվում եւ գործնականում ես եթե սուտ չասեմ, չկա մի աշխատանքային օր, որի ընթացքում ես TRIP-ի հետ կապված որևէ թեմայի չառնչվեմ, որևէ հանձնարարական չտամ, որևէ խնդիր, այդ թվում կառավարության մյուս անդամները, որոնք ներգրաված են process-ի մեջ եւ ընդհակառակը, ուղիղ հակառակը։ Իհարկե կային մտավախություններ, ուղիղ հակառակը առաջնահերթություն լինելու աստիճանը Միացյալ Նահանգների կառավարության եւ Հայաստանի Հանրապետության կառավարության համար այս ընթացքում միայն ավելացել է եւ իմ կանխատեսումն այն է, որ առաջիկայում միայն կավելանա ներգրավվածությունը, շահագրգռվածությունը եւ գործնականացման տեմպերը։